20 անձի մեղադրանք է առաջադրվել պատիվ ունամդաշինքի կողմից ընտրողներին կաշառք տալու և կաշառք ստանալու համար։ Քրեական գործի նախաքննությունն ավարտվել է։ Մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ ընտրողներին կաշառք տալու ստանալու և ընտրակաշառքի միջնորդության դեպքերի արդիվ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունում նախապատրաստված նյութերի հիման վրա հարուցված և ՀՀ հատուկ քնչական ծառայությունում քննված քրեական գործի նախաքննության պարզվել է, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության արդիքի շրջանային կոմիտեի կազմակերպիչ 2021 թվականի հունիսի 20-ին նշանակված ՀՀ ազգային ժողովի արտահերտ ընտրություններում պատիվ ունեն կուսակցությունների դաշինքի կողմից պատգամավորության թեկնածու առաջադրված Սուսաննա Տոնոյանը նախընտրական քարոզ ության ժամանակահատվածում նախնական համաձայնության է եկել Անահիտ Մարտիրոսյանի, Շարմա Խարությունյանի և Մանուշակ Սեդյանի հետ ընտրություններին մասնակցելու և պատիվ ունեմ կուսակցությունների դաշինքի օգտին կողմ քվեարկելու համար Շիրակի մարզի ընտրողներին կաշառք տալու հարցում։ Հանցավոր դիտավորությունն իրագործելու նպատակով Սուսաննա Տոնոյանը վերնշված անձանց, ինչպես նաև Երջանիկ Գալոյանին, Ելենա Սահակյանին, Գևորգ Սարգսյանին առաջարկել, խոստացել և տրամադրել է ընդհանուր ավելի քան 800 000 ՀՀ դրամ կաշառք, որի մի մասը վերջիններս պահել են իրենց, իսկ մնացած մասը բաժանել մարզի ընտրողներին, յուրաքանչյուրին 10 հազարական դրամի չափով։ Մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ երկու և ավելի անձանց կաշառք տալու և կաշառք տալու փորձի համար Սուսաննա Տոնոյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 34-152 հոդվացի 4-րդ մասի 1-ին և 2-րդ կետերով և 154-2 հոդվացի 4-րդ մասի 1-ին և 2-րդ կետերով, նրա նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Եվս 19 անձի, այդ թվում Անահիտ Մարտիրոսյանին, Շարմա Խարությունյանին, Երջանիկ Գալոյանին, Ելենա Սահակյանին, Գևորգ Սարգսյանին և Մանուշակ Սեդյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 154-2 հոդվացի տարբեր մասերով։ Մեղադրյալներից 15-ը տվել են խոստովանական ցուցմունքներ և ընդունել են իրենց առաջադրված մեղադրանքները։ 20 մեղադրյալներից 8 անձի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է ՀՀ քրեական օրենսգրքի 72-րդ հոդվացի 1-ին մասով և ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 37-րդ հոդվացով նախատեսված գործում զղջ հիմքով, իսկ 12 մեղադրյալների վերաբերյալ նախաքննությունն ավարտվել է։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Դե ինչ, Լուկաշենկոն բռնի ուժով պահեց իր իշխանությունը և երկիրը հանձնեց Պուտին հայրիկին, ահա թե ինչ կլիներ Հայաստանի անկախության ճակատագրի հետ, երբ Ռուս-Ադրբեջան եղբայրների կողմից Արցախյան պատերազմից հետո հայ ժողովուրդը տրվեր ռոբասերժական մանիպուլյացիաներին և Փաշինյանին համարեր դավաճան հողատու։ Մինչդեռ Սերժ Սարգսյանն էր Լուկաշենկոյի հետ Արցախի աճուրդի և գնային բազար անողը, բայց հայ ժողովուրդը չտրվեց ռուսական պրոպագանդային և ընտրություններում իր ձայնային մեծամասնությամբ իշխանությունը պահպանեց և դուրս շպրտեց Ադրբեջանը ռուսական խամաճիկ ալբանացուն, որը շուտով կդատապարտվի։ Հետգրություն. Հայաստանը անկախության համար վճարել է շատ թանկ, հազարավոր մարդկային կյանքերի արդյունքում պահպանել է իր անկախությունը և այն ոչ մի պարագայում չի կորցնելու, թեկուզև աշխարում մնա մեկ հայ։ Այդ մեկ հայը պահպանելու է իր անկախությունը, իսկ այսօր մի շարք երևույթներ, չգիտես գիտակցաբար թե անգիտակցաբար, փորձում են անկախության տոնը նսեմացնել իրենց ադրբեջանական ծագում ունեցող պապաների հրահանգներով. «Տակ հագնվեք, եղանակին մի խափնվեք և եղեք առողջ, ու ՀԴՄ-ները չմոռանաք»։ Սերտ կապերի մեջ լինելով իրենց նախկին տերերի հետ Վանեցյանը, Օսիպյանը և Տոնոյանը ժամանակ շահեցին Փայլակ Ուրուսյան։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է. «Ժողովրդի պահանջն է երկրում հաստատել իրավունքի և օրենքի գերակայություն, որը ցավոք ամբողջությամբ դեռ լուծված չէ, իսկ դրա հիմնական պատճառը երեք ուժային կառույցների նախարարներն էին, որոնք խրամատավորվելով իշխանության մեջ իրենց սև գործն արեցին և հեռացան անպատիժ». Դեռ ավելին, նրանք նույնիսկ գեներալի կոչումներ ստացան, պետք էր բավարարվել ոչ միայն այս երեք նախարարների հերացումով, այլև նրանց նկատմամբ պետք էր քրեական գործեր հարուցվեին և ձերբակալվեին, իսկ դրա համար կային բավարար հիմքեր։ Սերտ կապերի մեջ լինելով իրենց նախկին տերերի հետ նրանք ժամանակ շահեցին, որ մաֆիայի կլանը վերադասավորվի։ Եթե նրանք Դավիթ Տոնոյանը, Արթուր Վանեցյանն ու Օսիպյանը ժամանակին պատժվեին, այսօր Հայաստանում լրիվ այլ իրավիճակ կլիներ։ Չնայած հիմա էլ ուշ չէ, վերջում ժողովուրդ ջան, կարծես երկու նախարարությունները իրենց տեղում են, բացառության պաշտպանության նախարարության, որի խոսքը և գործը իրար հակասում են, ավելին ասեմ, մաֆիայի կլանին մտերիմ կադրերը դեռ բանակում ծառայում են, հատկապես Սերժի բոլոր ժամանակների քարտուղարուհի Սաթիկի մտերիմները։ Հետևությունները թողնում եմ ձեզ, առայժմ այսքանը, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Ալի Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Այսօր փորձում եմ հեռու մնալ իմ հայրենիքում որոշ լրագրողների ստեղծած այսօրվա ճահճային վիճակի մասին խոսելուց։ Հոգնել եմ զարմանալուց, թե ինչպես կարող են լինել որոշ լրագրողներ, որ գումարի խաթրու ծառայում են մեր հրաշք երկիրը ներսից քանդողների ներքին տականքներին։ Այսօր պիտի մոռանամ Սաթոյին,
Մարգրիտներին, Անժել Մանժելներին, ճամբարափոխ են թագուհուն իմ քայլականների Հովանուտակ ազգային ժողովի պատգամավոր դարձած ու հետո դարձյալ գումարի խաթեր իրենց թասիբը կորցրած և փողատուների ճամբարները փախած լրագրող անթասիբներին, աստված իրենց հետ, միայն թե դրանք այդպիսինները այդ տոնը նշելիս համերաշխություն բառը չօգտագործեն, դրանք արժանի չեն։ Ուրեմն հեռու մնամ դրանցից ու հուշերով վերադառնամ Կապան, երանելի օրեր էինք ապրում տեղական ռադիոյում, այ թե հետաքրքիր աշխարհ էր լրագրությունը տեղական ռադիոյում, ազնիվ անկաշար բնույթի ջահելներ, ում հայացքներում մաքուր ապրումների մարդներ, նրա մասին գրելու նրան ներկայացնելու ցանկություններ, պատմում էինք երկրի և ժողովրդի հոգսերով ուրախություններով, հաջողություններով ապրող մարդկանց մասին, ուրախանում էինք մենք, ուրախանում էին իրենք և խաղաղեր մեր տրամադրությունը, բացարձակ հեռու կեղծիքներ ստեր տարածելուց ինչ-որ մեկի դավադիր կամքը կատարելուց, հաճախ նայում եմ այս լուսանկարը, երբ Կապանի ռադիոյում հյուրընկալել էին անվանի երգահան Տիգրան Մասուրյանին, «Մաեստրոն, ինչ գեղեցիկ բնութագրեց լրագրողների աշխատանքն ու լրագրությունն ընդհանրապես. Ձեր արածը, ասում էր նա, աշխատանք էլ չի կարելի համարել, ձերը նվիրումն է սերն է հասարակ պարզ մարդու հանդեպ, նրա արած գործի հանդեպ. Դուք մաքուր հայացք ունեք մարդու վրա և ձեր այդ հայացքի մեջ սեր կա, շատ սեր. Հիմա էլ շատ լրագրող ընկերներ ունեմ մեր հայրենիքում և տարբեր երկրներում, մեր հաճախակի զրույցներում միշտ կարևորվում է մի բան, լրագրողի ազնիվ պահվածք, չկեղտոտվել, չգնալ ինչ-որ անձնական շահերի հետևից, գրել սրտի թելադրանքով, մաքուր մնալ լրագրողին տրված անվան մաքրությամբ և ազնվությամբ։ Մեր հայրենիքը շատ ցավեր ունեցավ այս վերջին տարում և այդ ցավերի մեջ ամենացավալին մեր քաջարի զինվորների նահատակություններ, նրանց կսկծալի կորուստը, նրանց մասին գրել մեկ առ մեկ, նրանց հերոսական կերպարը ակնարկ և ռադիոհաղորդում դարձնել, գրքեր գրել նրանց մասին, անթեղ պահել նահատակների սուրբ հիշատակը, սա է հիմա ազնիվ լրագրողներին առաջադրվող հրամայականը, չհանդուրժենք ոչ մի անարդար բան, ոչ մի կոպտություն, ոչ մի անհարգալից վերաբերմունք մարդու հանդեպ, ժողովրդի հանդեպ, և աստված տա ունենանք խաղաղ գիշերներ, քնենք մաքուր խղճով հանդիմանությունների առիթներ չտալով, ներսե շնորհալու տրամադրությունը պահենք մեր մեջ, այլևս արատին չնայեմ, և բերանս չխոսի ստություն, և սիրտս չխորհի չարություն, շնորհավոր ձեր տոնը, մեր տոնը, ազնիվ լրագրողներ, Ալիս Սողոմոնյան։ Ժանկետը այս ամիս իրանք նպաստեր իրանք կստանա, հաջորդ ամիս է կստանա նաև իրանց 50,000-ը։ Իսկ այդ 50,000-ը իրանք երբանից սկսած պիտի ստանան։ Մի անգամ են ստանալու դանդաղ, մենը նպաստանալու բանի հասկացությունը։ Իսկ ժանկետները մոտավորապես… Ժանկետը 6 ամիս ժանկետ իրանք ունեն, իրանք ոչինչ չեն կորցնում։ Չէ, երբ ստանա, ես ուղղակի այս պահի դրությամբ… Այս ամի հիմա սեպտեմբերի վերջին… Ռուզաննա էր, ջան, Ռուզաննա ջան, ես այս պահի դրությամբ ուղղակի քաշանոթ լինելով իրանց կենցաղային պայմաններին ու իմանալով… Մենք ամեն ձև կորցնում ենք, միշտ մոտավորապես իմանալ… Ասենք 10 օրից, մի ամսից, երկու ամսից։ Որ դա ինձ պարտականությունի մեջ ընդհանրապես չէ, բայց ես ամեն ձև ուզում եմ իրազոխում։ Ճիշտ հասկացել, ես դա երբ է գալի։ Ես դա Վեր, այսքան խնդիր չունենք, ամսի 22-ին գալիս է գումարաստանը գնացել։ Ես գնում եմ իրանց պաշտպանը ստանա դրան։ Այդ մեր մոտիվը այդքանը կստանա։ Հետո դրանից հետո արդեն, այդ դրանից հետո երբ որ կգաս, մի հատ է դիմում կտաս, այդ 50,000